Ողջույն հարգելի հետևորդներ, ֆուտբոլային ինչ որտեղ երբ ինտելեկտուալ հեռուստաշոուն, որը տեղափոխվել է համացանց մեր ջանքերով, շարունակվում է եւ այսօր մեր հերթական արդեն 11-րդ թողարկումն է եւ երկրորդ անգամ արդեն գիտակների կարգավիճակում կլինեն ահա այս հետաքրքիր անձնավորությունները, որոնք տեսնում եք Ռոբերտ Մարտիրոսյանի թիմն է կրկին խաղալու Ես ողջունում եմ ձեզ, պարոն Մարտիրոսյան, Բարև ձեզ։ Նայ գիտակներ, բոլորիդ ողջունում եմ եւ հիմա ներկայացնեմ բոլոր գիտակներին, որից հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Պլաստիկ վիրաբույժ Հովհաննես Ստամբոլցյան, ռեժիսոր Արման Սարգսյան, Մշակութաբան Հայկ Քեշիշյան, Մարզական լրագրող Կարեն Ղազարյան, Ստենդափեր, սցենարիստ Գրիգ Գևորգյան եւ թիմի ավագ պրոդյուսեր, սցենարիստ Ռոբերտ Մարտիրոսյան։ Գիտակների շահերը այսօր կպաշտպանի, ինչպես եւ Ռոբերտ Մարտիրոսյանի թիմի առաջին խաղում սցենարիստ Սարգիս Կալպակյանը։ Իսկ թիմի վիրտուալ մրցակցի շահերը կպաշտպանի մարզական մեկնաբան, պատմաբան Էրնեստ Շաբոյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոնայք, եւս մեկ անգամ, ինչպես է տրամադրությունը, պարոն Մարտիրոսյան։ Շատ լավ, մի քիչ ավելի պարտավորված ենք մեզ զգում առաջին խաղից հետո։ Որովհետև հաղթել եք եւ ցանկանում եք նշաձողը պահել։ Իհարկե։ Շատ լավ, ձգտում եմ, շատ լավ ցանկություն է, ես իհարկե ձեզ հաջողություն եմ մաղթում եւ մինչեւ սկսելը մի քանի բառով մեր կանոնների մասին, նրանց համար ովքեր առաջին անգամ են մեզ դիտում։ Սովորական ինչ որտեղ երբի համեմատ մեզ մոտ ավելի երկար կարելի է մտածել հարցի շուրջ 1 րոպեի փոխարեն 75 վայրկյան, իսկ բլիցի եւ սուպեր բլիցի ժամանակ ամեն հարցի շուրջ կարող եք մտածել 25 վայրկյան։ Մեկ անգամ խաղի ընթացքում, եթե պարտվում եք հաշվի մեջ, կարող եք վերցնել օգնություն, քանի որ չկա դահլիճի օգնություն, մենք կտրամադրենք ձեզ լրացուցիչ 75 վայրկյան։ Կա նաեւ վարկով րոպե տարբերակը, որի մասին խոսենք ավելի մանրամասն, եթե դրա կարիք լինի, եթե այսպես ասենք պահը հասունանա։ Մնացած ամեն ինչ կարծում եմ պարզ է, հասկանալի է, դուք ասելու եք թվեր եւ ես ընթերցելու եմ այդ թվի տակ թողարկված հարցերը։ Եվ մինչև սկսելը նաեւ հիշեցնեմ, որ մեր հետևորդները կարող են մեզ հարցեր ուղարկել հետեւյալ էլեկտրոնային հասցեին food.shtomik@gmail.com Կխնդրեմ մեր հետևորդներին լինել ավելի ակտիվ, շատ հետաքրքիր հարցեր են ստանում եւ դրանք պարբերաբար հնչում են մեր հաղորդումների ժամանակ։ Թերևս այսքանը, եթե պատրաստ եք, պարոն Մարտիրոսյան, ես հիմա կխնդրեմ պարոն Կալպակյանին եւ Շաբոյանին անջատել կադրերը եւ խոսափողները, որպեսզի մենք կարողանանք սկսել հանդիպումը Ռոբերտ Մարտիրոսյանի թիմի հետ։ Այսպես Շնորհակալություն եւ եթե ուշադիր եք, եթե պատրաստ եք, ես առաջարկում եմ պարոն Մարտիրոսյան ասեք, թե ով է հնչեցնելու առաջին թիվը։ Առաջին թիվը թող հնչեցնի Արմանը Սարգսյան։ Լսում ենք պարոն Սարգսյան։ 3 Սկսում ենք երրորդ հարցից։ Ուշադիր եք։ Հիշում եք այսպիսի էքստրավագանտ ֆուտբոլիստ կար Ջիբրիլ Սիսե անունով։ Իհարկե։ Ոտքի 2 անգամ կոտրեց նույնիսկ։ Ինչ կոտրեց պարոն Սարգսյան ներեցեք։ Կարեններ, դա եւ ոտ Պարոն Ղազարներով, ոտ հասկացա։ Ալեհեր մազերով։ Երբեմն նաեւ ալեհեր, այո, դրամատիկ։ Եվ այսպես ուշադրություն, Ջիբրիլ Սիսեն ունեցվածք ձեռք բերելով Չեշիա կոմսությունում
արգելեց այնտեղի ավանդական մի միջոցառում։ Այդ միջոցառման անվանումը նաև Անգլիայի գավաթի խաղարկության Manchester City Leicester City եզրափակիչի վերնագիրն էր։ Ուշադրություն հարցը։ Ինչ միջոցառման մասին է խոսքը։ Ժամանակ։ Man less, ինչ կարա լինի, less man։ City Leicester։ Կարող է Լեմանի բաննա, կարող է բաննա, գոնկեքը Լեմանի բան։ Ինչը։ Լեմանի Լեմանը Ֆրանսիայում է։ Անգլիայում է էսի, Չեշիրը Անգլիայում է, ախպերս։ Անունը ի՞նչ է, կուբը Manchester ու Leicester խաղը ինչ է։ Manchester City ու Leicester, Manchester ու Leicester։ Manchester City, Leicester City, Քաղաքացու օրը եղել է այտենց։ Community Shield-ը ինչ է Super Cup-ը Անգլիայի։ Չեշիրը ինչ կապ է, կատու բան, ինչ կարող է։ Չիշերսկի կոտը, հա, չգիտեմ, այդ ինչ կապ ունի, բայց չէ։ Կատուների ֆեստիվալ բան։ Անդերլենդում է խաղացել, դրանց դե կատուներն է սել։ Լիվերպուլը էլ է խաղացել, Լիվերպուլում էլ է ինքը խաղացել։ Հա, Բայց կապ չունի, Բարի կոնկրետ բան է։ կրճատումը ինչ կարա լինի։ Leicester ու City կապված։ Ինչի է։ Իր ազգանունի։ Սիսե, Ջիբրայիլ Սիսե։ Ջիբրիլ Սիսե, City Սիովա, Leicester։ Ինչ անվանում ստացա։ Ժամանակ պարոնայք, պարոն Մարտիրոսյան ով է պատասխանում։ Պատասխանի Արմանը Սարգսյան։ Լսում եմ պարոն Սարգսյան։ Եթե դժվար չի կկրկնեք հարցը։ Ես մի քիչ նույնիսկ փուրը կգնա Արմանը Սարգսյան, բայց Լավ, ուշադրություն, քանի որ առաջին հարցն է, ես կրկնում եմ, բայց խնդրում եմ այլևս ոչ մի քննարկում, ոչ մի հուշում կողքից, պարոն Սարգսյան, հարցից հետո լսում եմ պատասխանը։ Ջիբրիլ Սիսեն ունեցվածք ձեռք բերելով Չեշիր կոմսությունում արգելեց այնտեղի ավանդական մի միջոցառում։ Այդ միջոցառման անվանումը նաև Անգլիայի գավաթի խաղարկության Manchester City Leicester City եզրափակիչի վերնագիրն էր։ Ուշադրություն հարցը։ Ինչ միջոցառման մասին է խոսքը։ ես Արեջերի փառատոն։ Չէ, ապե դիդես ինչ էինք Արեջերի փառատոն, պարոն Մարտիրոսյան։ Պատասխանում է դուք ասացիք Արման Սարգսյան։ Հա, կներեք, ես ուրիշ բան Պատասխանեց Գարեջրի փառատոն եւ այդ պատասխանն ընդունված է։ Եթե անկեղծ դուք ամբողջ քննարկման ընթացքում, ամբողջ 75 վայրկյանի ընթացքում ընդհանրապես չխոսեցիք ակումբների Աղվեսի որսը, չէ։ Այո, աղվեսները Լեստերի մարկանունն է, իսկ Չեշիր կոմսությունում կա ավանդական միջոցառում աղվեսների որսը։ Աղվեսների որսը Manchester City-ին, քանի որ այդ եզրափակիչում հաղթել էր Leicester City-ին, հոդվածը անվանվել էր աղվեսների որսը։ Արադախի վերջում եք աղվես։ Շատ ուշ պարոն Մարտիրոսյան հիշեցիք ականոնների մասին, դա ձեզ հանգարեց։ 0-1 հաշիվը բացված է, ցավոք դուք չխփեցիք առաջին գոլը, այսպես ասենք, եւ ով է հաջորդ թիվը ասում պարոն Մարտիրոսյան։ Ես կասեմ 7 7 Այս հարցը մեզ ուղարկել է մեր ակումբի գիտակներից մեկը, Վլադիմիր Հովանեսյանը, եւ հիմա եթե պատրաստ եք, ես հնչեցնեմ։ 2006 թվականի աշխարհի չեմպիոն Իտալիայի հավաքականի ավագ Ֆաբիո Կանավարոն մի առիթով ասել է. Խաղը հաղթում են պաշտպանները, իսկ հարձակվողները ավարտեք Կանավարոյի միտքը։ Ժամանակ։ Խփում, հա, սպարս։ Օգնում։ Խաղը հաղթում են Հարձակվողները ստանում Գնաց ինքը կապ ունենա, լսվում է իմ ձենը։ Չէ, ասա ինչ։ Դա փողի հետ կապ ունենա, իսկ հարձակվողները հարուստ են, օրինակ, չգիտեն։ Խաղը հաղթում են պաշտպանները, բայց մրցանակները հարձակվողներն են։ Տոնում են, ապեր, տոնում են։ Չէ, տոնում չի։ Մրցանակը պաշտպանում են հարձակվողները։ կարող է խաղը հաղթում են պաշտպանները, բայց փառքը վայելում են հարձակվողները, տենց բան է։ Կանավարը ոսկի գնդակ կրած տղա է, խի պետք է տենց բան ասի։ Դա հələ չէ կարող է։
Ֆինալից հետո է կարող ասել եկապ տյանցներ որ կարել։ Դրաման մեղքած է տվել են։ Խաղը հաղթում են պաշտպանները, չէ։ Իսկ վայելում են հարցակվողները, այ Վայելում են ախպեր։ Վայելում են парքը, վայելում են парքը։ Մեկը շատ հասարակ է։ Դե շատ հասարակած բարդ է, այ քիրով ուշի։ Ահա հաղթում են պաշտպանները, իսկ հարցակողները Արկեվատը Ովքեր պաշտպանում են հաշիվը։ Ժամանակ ով կպատասխանի այս հարցին, պարոն։ Ես կփորձեմ պատասխանել։ Լսում եմ։ Խաղը հաղթում են պաշտպանները, իսկ ոնց որ այդ հաղթանակից եկած պտուղները парքը գումար է, այդ ամեն ինչը վայելում են հարցակվողները։ Միտքը հասկանալի է, պատասխանն ընդունված է։ Իրականում շատ ավելի գիտեք որտեղ է պետք խնդրել։ Կանավարոն պաշտպան է, դա բոլորին հայտնի է եւ այս մտքով նա ցանկանում էր բարձրացնել պաշտպանի դերը եւ հակառակը իջեցնել հարձակվողի դեր։ Եվ նրա միտքը հնչում էր հետեւյալ կերպ, ուշադրություն, ես ընթերցում եմ ճիշտ պատասխանը։ Խաղը հաղթում են պաշտպանները, իսկ հարձակվողները տոմս են վաճառում։ Այսինքն նրանք ստադիոն մարդ են բերում, որովհետև նրանք Որովհետև парք ունեն իրանք։ Բաց են ավելի հայտնի են, բայց խաղը հաղթում են պաշտպանները։ Ցավոք մի փոքր, շատ հեռու չէիք իրականում, ճիշտ պատասխանը։ Այո, տոմս են վաճառում, նկատի ունի, որ նրանց համար են մարդիկ գալիս ստադիոն, եւ դա միակ արժանիքն է հարձակվելու։ Հա։ համար ենք միշտ Մի փոքր ծանր մեկնարկ, բայց կյանքը ցույց է տվել, որ 0.2-ը այն հաշիվն է, որը հաճախ տիպում է դիտակներին Առաջին խաղի մեջ էին 2-0 որված է։ Եթե սխալվում, ձեր առաջին խաղում էլ այսպես սկսեցի։ այդ բլից անել այն ժամանակ։ Այո, բայց դա էական չէ, երբեմն բլիցը եւ սուպեր բլիցը շատ ավելի հաջող կերպ են դասավորում, քան սովորական հարցերը։ Աղվեսի որսը շատ Ես գիտեք, պարոն Մարտիրոսյան, խորհուրդ կտամ չկենտրոնանաք, մոռանաք այդ հարցը, որովհետև ամբողջ խաղի ընթացքում ձեզ կխանգարի ավելի լավ։ Ես կոտրվել եմ արդեն, ուշ է։ Բացառված է, ես չեմ հավատում։ Հաջորդ հարցը ով է։ Կարեն Ղազարյան։ Պարոն Ղազարյան, լսում եք։ Քանի որ 11-րդ հաղորդումն է 11-ը։ Օ, 11-ը։ պատրաստված է եկել Կարենը։ Ես գիտեմ մյուս խաղին որն է ասելու։ 14-ին ինչ ես ասելու կար։ Լավ, 11 մեզ մոտ ֆոտո հարց է։ Հիմա ես ձեզ կցուցադրեմ մի լուսանկար եւ կընթերցեմ հարցը։ պետք է նայենք։ Լուսանկարը չաթում ենք նայում թե ստեղ։ Տեսնում եք։ Օ, հետաքրքիր Սա է։ Անդր Կարպատյան մարզի քարտեզն է։ Եթե ավելի ձեր ականջին սովորական տարբերակ եք ցանկանում, Զակարպատսկը օբլաստ։ Լեգենդար մարզիչ Վալերի Լոբանովսկին հարցազրույցներից մեկում ասել էր, որ Խորհրդային Միության որոշ մարզիչներ իրենց որակավորումը բարձրացնելու նպատակով մեկնում էին Ուժգորոդ։ Ուշադրություն հարցը։ Ինչու էին մարզիչներն ընտրում հենց այդ քաղաքը։ Ժամանակ։ Ուժգրդ տղեկ են գնում, լիմատ նայեք քարտեզի վրա։ Սահմանի վրա է ինչ-որ համելել ինքը։ Սահմանային Սլովակիա, Վենգրիա։ Ինչա Իմ մոտ շատ փոքր է։ Զում արա կաս Կարող է գնում էին, որ համը ինչ-որ բանման առնեին Սլովակիայից բան։ Յուգոսլավիայի Յուգոսլավիա չի, Սլովակիային է ոնց որ կպած։ Մեր ժամանակ Յուգոսլավիա է եղել Սլովակիան դրա համար եմ ասում։ Չեխոսլովակիա է եղել, Սլովակիա չի եղել Յուգոսլավիա։ տղեկ էսի բաննա Ուկրաինան է։ Հա, բայց այնը սահմանը է, էլի խեն գնում։ Լավ, օքեյ, սահմանից շեղում ենք Ուժգրդ, ինչ կարա ուրիշ բառ։ Սովետի վաղտվա բանա Յավնի։ Այն բանի մեջ մի րոպե 12 ստուլևի մեջ Ուժգրդ չկար, ինչ որ տոլի բանի մեջ էր Ուժգրդ։
Ապա կարող որ Չեխոսլովակիան պրոստը ֆուտբոլով ասի քուժեր էր, կարային գնային ընդ ինչ-որ 15 վայրկյան։ Եք ես։ Մի րոպե, էլի տղեկ։ Էսի Ուկրաինան է հաստատ։ Հա, ժողովուրդ։ Ապա ինչ կարա լինի տղեկ, բայց ես Ապա Չեխոսլովակիայի հետ կապված։ վերցրա է։ Աղա 75 Ռոբ, ես չեմ տենում, եթե նա վրա րոպե վերցնենք ու մի քիչ զում անենք, էլի, որտեղ մոտ բան չի երևում։ Պարոն Մարտիրոսյան, պատասխանում եք թե լրացուցիչ 75 վայրկյան եք վերցնում։ Հայկի լրացուցիչ 75 վայրկյան վերցնենք ու խնդրում եմ Գրիգին բանկ անեք, այդ անունը ինչա, Գրիգի համար մեծացնեք։ Եթե անկեղծ ես փորձում եի ընթացքում, բայց չի նկարը Մի վարքյան կարելի է սկրինշոտ անել իմ մոտից զում անեմ, էլի ես։ կարելի է։ Okay։ Պատրաստ եք, պարոն Գևորգյան։ Այո։ Ես ընթերցում եմ հարցը եւս մեկ անգամ, ուշադրություն։ Լեգենդար մարզիչ Վալերի Լոբանովսկին հարցազրույցներից մեկում ասել էր, որ խորհրդային միության որոշ մարզիչներ իրենց որակավորումը բարձրացնելու նպատակով մեկնում էին ուժգորոտ։ Ուշադրություն հարցը։ Ինչու էին մարզիչներն ընտրում հենց այդ քաղաքը։ Ժամանակ։ Ապա էսի ինչ է էս, որ հատված։ Տղեկ խորհրդային է, նայի, խորհրդայինի ժամանակներն է, կարևոր է, հետի տես ես չէի ջոգես, Լաբանովսկին այս Կիևի Դինամո բան ջոգել էի մեր վաղտերն է, կարող է Եվրոպային է մոտիկ, աղբեր ես խորհրդայինում լիքը բան արգելված է եղել, զապրետ է եղել, իրանք ինչ-որ բան սովորելու բանի համար են գնացել, տրիները ինչ կարա ուզենա սովորի։ Խոսքին Բայց Ուժգորոդը սովետում չի։ Կարող է խաղը ցույց չեն տվել, գնացել են տեղում նայել են։ Հանգիստ նայ Եվրոպային Ուժգորոդը մոտիկ է Սլովակիա բան։ Հա, ճիշտ է, ասմարա բան են գնացել։ Անտենա, ապե անտենան է Անտենայով բռնել։ ֆուտբոլ են նայել։ Ախպեր անտենավ են նայել, թե իրաց մոտ ցույց չի տվել, գնացել են տեղում նայել են։ Չէ, այնտեղ մոտիկա բանին այդ անուն ինչա Եվրոպային մոտիկա։ մոտիկա 100% Սովետա մյուսը էլի։ 15 վայրկյան։ Չէ, սովետ չի, ամեն դեպքում Սլովակիան ո՞նց է սովետ։ ախպերը սովետ չի։ ժամանակ, ասպեր ոնց։ Սովետ չի եղել։ Սլովակիան տղեկ։ Սոցիալիստический է եղել, տղեկ պրոստը։ Բայց եվրոպական բան է եղել, Վենգրիան էլ է։ Այդ Չեխոսլովակիա չի գրել, Սլովակիա է, ուրեմն սովետ ցերկա։ Ժամանակ։ Նավարկումը ով է պատասխանում։ Պատասխանում է Գրիգը Գևորգյան։ Որոշեցիք այդպես։ Հա։ Մենք պարոն Գևորգյան։ Պարոն Արթար, ես ճիշտ ասած երկու տարբերակի մեջ եմ տատավում, կամ որ իրանք գնացել են այնտեղ հենց անձամբ ֆուտբոլ են նայել, կամ որ հերոստացույցով են նայել ու սովետական միություն չի եղել հասանելիություն, բայց ամեն դեպքում ինձ թվում է այս երկու պատասխանների մեջ իրականում էական տարբերություն կա ու ես ռիսկի չեմ դիմի կընտրեմ ավելի շատ այն տարբերակը, որը որ թիմն էր ասում, գնում էին որպեսզի հերոստատեսությամբ նայեին ինչ որ խաղեր, որոնք հասանելի չէին ԽՍՀՄ-ում։ Հասկանալի է։ Պարոն Մարտիրոսյան, դուք քննարկման ընթացքում այս երկրորդ 75 վայրկյանի ընթացքում գրեթե բառացիորեն հնչեցիք ճիշտ պատասխանը եւ երբ փոխանցեցիք պատասխանելու իրավունքը պարոն Գևորգյանին, ես մտավախություն ունեի, որ նա իր տարբերակը կպատասխանի եւ դուք կորցնեք շատ լավ հնարավորություն առաջին միավորը վաստակելու։ Այո, ինչպես դուք ամբողջ քննարկման ընթացքում նկատում եք, Եվրոպայի սահմանակից քաղաք է Ուժգորոդը եւ ալե հավաքներով նրանք կարողանում էին որսալ ալիքներ եւ դիտել եվրոպական առաջատար երկրների առաջնությունների հանդիպումները։ Դրանով նրանք բարձրացնում են իրենց որակավորումը։ Շնորհավորում եմ առաջին միավորը։ Դուք վաստակեցիք, հաշիվը դառնում է 1-2։ Իհարկե դուխով տղեկ, դուխով աղվեսի որսը չենք ողջ վարկանը, բայց դա ինչպես կյանքը ցույց տվեց, օգուտ տվեց։ Աղվեսի Տեսակ ինչ լավ հարց էր, 16։ Շատեցիք հաշիվը եւ Իսկ հարցը ուղարկի, հրավ կներեք։ Շարունակենք, ով է ասում հաջորդ թիվը, պարոն Մարտիրոսյան։ Հաջորդը ասում է Հովիկը Ստամբոլցյան։ Լսում ենք պարոն Ստամբոլցյան։ Ես 13-ը կընտրեմ։ Օ, սատանա։
Գողական արա հոտ։ 13։ Անգլիացի հարցակող Ջորջ Օտսը ես խորհուրդ կտամ շատ չփնտրեք ձեր հիշողություններում, էական չէ ֆուտբոլիստի այստեղ անունը եւ պարտադիր չէ նա հայտնի։ Անգլիացի հարցակող Ջորջ Օտսը 3-3 հաշվով ավարտված խաղից հետո ասաց. Ես վստահ եմ, որ 5 գոլ եմ խփել, բայց չեմ հիշում, որ դարպասին։ Իսկ մրցավարն այդ խաղից հետո հայտնաբերեց, որ թիմերի կազմում դաշտում էր 18-ական ֆուտբոլիստ։ Ուշադրություն հարցը. Ինչն էր այդ խառնաշփոթի պատճառը։ Ժամանակ։ Նույն ազգանունով մի քանի հոգի են եղել։ Ապեկավա պետք է շատ դեպքում քչանում է արմ։ ապեկավա մարախուղը։ Ասում է 5-ատ, նայ 5-ատ։ 3-3 հա բրծե, ասում է 5 հատ գոլ ա խփել, 18 ֆուտբոլիստ է եղել։ Բայց չեմ հիշում, որ դարպասին մրցավարը Կարող է բան արել, կարող է ընթացքում երկրորդ կեսից ասենք խառնը մյուս թմից համատե։ Հա, նույն անուն ազգանունով մի քանի հոգի ա եղել։ 4 հոգի։ այստեղ եք 18-ական հստակ թիվ է, այսինքն ոչ թե մի երկու հոգի շատ էին, այլ 4-ի ամեն թիմում, բայց մի օր ամեն թիմում, то есть դաշտում թե զամենեքն է Դաշտում ոնց որ։ Դաշտում։ նորմալ է տվել։ Բաներ փոխարեն 18, չէ՞, տենց դուրս եկավ։ 22 չէ, իսկ 11-ի փոխարեն 18, որովհետև նորմալ է, որ 18 հոգի է թիմում զամենեքն է հետը։ ապեկավա ուղակի մարախուղ ա եղել, այս խառը մտել են առանց Ասին հաստատ։ վարքյան, Հենց բան պատմության մեջ եղել է մարավցից։ Արա, կա Անգլիայում է, չէ եղել։ Մարախուղն է հաստատ։ Ու change-ոգ է, Հայկ, ճիշտ ես ասում։ Բրատարը 2 ժամ ավել մնացել է դաշտում ուղակի։ Ճիշտ ես ասել, 100% օգտվել են առիթից։ ժամանակ։ Պարոն հաղորդավար վերջին վարքյաններին Հայկը լավ տարբերակ ասեց, դուր եկավ մեր, խնդրում եմ նա հնչեցնի իր տարբերակը։ Պարոն Քեշիշյան լսում ենք։ Հարցը կարելի է կրկնել, թե չէ։ Վերջի մասը 18-ականի պահը մի հատ հետաքրքիր է, էլի։ 3-3 հաշվով ավարտված խաղից հետո ֆուտբոլիստն ասաց. Ես վստահ եմ, որ 5 գոլ եմ խփել, բայց չեմ հիշում, որ դարպասին։ Իսկ մրցավարը խաղից հետո հայտնաբերեց, որ ամեն թիմում դաշտում 18-ական ֆուտբոլիստ կար։ Ինչն էր այդ խառնաշփոթի պատճառը։ Ну պատճառը նամանավանդ եթե Անգլիայում է տեղի ունեցել խաղը, պատճառը եղել է մարախուղը։ 2-2, պարոն Հայկ։ Այո, պրես Հայկ։ Ես ուղղակի հիմա ինչ որ կասեմ, պարոն Մարտիրոսյան։ Կարծում երբ ինչ որտեղ երբ խաղում են եւ մարզվում են, առաջին դրա վրա են ուշադրություն դարձնում։ Դուք շարունակում եք չգրել հարցերը կամ գրել։ Դու մեկ ոչ են գրում։ Հաղորդավար սա մի հատ այստեղ Եվ դա այն ամենն է, պարոն Գեորգյան, ինչ գրել եք 4 հարցի համար։ Պարոն Արթար 1, 2, 3 Գեորգյան Գրիգորյան։ Ես ինչու եմ դա ասում, որովհետև ես հատուկ նայում եի ժամացույցին 45 վայրկյան, դուք միայն փորձում եք հարցի ձևակերպումը վերջնական տեսքի բերել։ Պարոն հաղորդավար, մտածեք։ չէ՞ որ կարևորը արդյունքն է։ Իհարկե, ես համաձայն եմ, ես ուղղակի Տեսեն 4 հարցերն են, ես իսկական շտոկ ձեկագրեմ տեսել եմ, որ հարցը վերջանված ճղում են այդ թուղթը ու ես տենց եմ։ Հասկացա։ Ու գցում ես Այստեղ գլխավոր հուշումը, որ ֆուտբոլիստ անգլիացի էր եւ դուք վերջում դա կռայեցիք հասկացա։ Այո, Արախլապատ Ալբիոն։ Ոնց մառախուղ էր եւ չէր հիշում ֆուտբոլիստը, որ դարպասին է խփել 5 գոլերը, իսկ մրցավարը տեսավ վերջում, որ ֆուտբոլիստները շատ էին դաշտում։ Այ եւ ձեր քամբեքը, որին ես անկեղծորեն սպասում էի եւ դա տեղի ունեցավ, ինչ որ բան ձեզ պարոն Ստամբոլցյան չի հիշեցնում այս հաշիվը։ Վերջերս մի հետաքրքիր հանդիպում եղավ, որտեղ 0-2-ից Պարոն Քեշիշյան Հայկին էլ հիշացնում։ Ամենահետաքրքիրը, որ հենց պարոն Քեշիշյանը հավասարեցրեց հաշիվը եւ Պարոն Քեշիշյան ավելի շատ բան է հիշացնում կամ պարոն Ստամբոլ։ Այո։ Լավ, եթե պատրաստ եք շարունակենք, ով է ասում հաջորդ թիվը։ Գրիգոր Գևորգյան։
Պարոն Գևորգյան, լսում ենք։ Անհավատաբար ես ասում եմ իմ, ձեր եւ Պելեի ամենասիրելի թիվը 10։ 10-ը մեզ մոտ այսօր բլից է, պարոնայք։ Եթե առարկություններ չունեք, ես պատրաստ եմ ընթերցել բլիցի առաջին հարցը, հիշեցնեմ ուղղակի, որ ամեն հարցի համար ձեզ տրվում է 25 վայրկյան ժամանակ։ Ուշադրություն, հարց առաջ։ Վերջերս օնլայն մի հարթակում տեղի ունեցած դրական փոփոխությունից հետո Մյունխեն-Գլադբախի Բորուսիան շնորհակալություն հայտնեց այդ հարթակին։ Ուշադրություն, հարցը, որ օնլայն ռեսուրսի մասին է խոսքը։ Ժամանակ։ Ախպեր Գլադբախը նախ բան էր արել, Zoom-ով եւի Zoom-ն է, բայց իրանք երկրպագունային թղթերով գաբտոնից շարել էին բանը։ Տրիբունա, այնպես բան էր արել Գլադբախը։ Դրական փոփոխությունը ո՞րն էր։ Իսկ կարող է օրինակի համար ասենք Instagram-ի նման օրինակ նույն անունը չի կարա գրվի, ասենք Borussia մի հատ առաջ եղե, հիմա կարող են մի հատ է Borussia ավելացնեն, խոսքի չգիտեմ։ Ժամանակ։ Կարծիքով Zoom-ն է, բայց Ժամանակ, պարոնայք, ով է պատասխանում։ Պատասխանում է Գրիգը Գևորգյան, որովհետև իր տարբերակը ավելի մոտ է իրականությանը, քան Ես ձեզ համար հատուկ հարցը եւս մեկ անգամ կընթերցեմ, խնդրում եմ ուշադիր լսեք եւ հետո պատասխանեք։ Վերջերս օնլայն մի հարթակում տեղի ունեցած դրական փոփոխությունից հետո Մյունխեն-Գլադբախի Բորուսիան շնորհակալություն հայտնեց այդ հարթակին։ Ուշադրություն, հարցը, որ օնլայն ռեսուրսի մասին է խոսքը։ Ես մտածում եմ այդ անունը փոխել հետ կապված, բայց Instagram-ում տես փոփոխություն չի եղել, այլ օնլայն հարթակի մասին։ Այսինքն ես պետքա օնլայն հարթակ ասեմ, եթե պետքա օնլայն հարթակ լայն հասկացություն է։ Օնլայն հարթակ կարող են լինել շատ բաներ, կայքեր, սոցկայքեր եւ այլն։ Հասկանում եմ, բայց եթե օրինակի համար ես ասեմ Zoom, դա համարվում է պատասխան։ Դա համարվում է պատասխան, բայց ես չեմ երաշխավորում, որ դա ճիշտ պատասխան է։ Լավ, եկեք պատասխանում եմ Zoom, քանի որ վերջին զուտ վերջերս հարցի այդ բանալի բառը, իսկ հիմա վերջերս, նույնիսկ վերջերս ամենաաղմուկանոց սոցիալական օնլայն հարթակը Zoom-ն է, որի օգնությամբ մենք հիմա էլ կապվում ենք։ Իսկ ինչու է այդ դեպքում Բորուսիան շնորհակալություն հայտնել Zoom-ին։ Լավ, հասկանալ է, պատասխանը ընդունված է։ Տեսեք, Instagram-ին եկակ հասակ։ Մի փոքր կարելի էր առաջանալ եւ հասնել Twitter-ին։ Հիշում եք, վերջերս Twitter-ը ավելացրեց բառեր գրելու սահմանաչափը։ Դրական փոփոխություն։ Մյունխեն-Գլադբախի Բորուսիան շնորհակալություն հայտնեց, որ կարողացավ վերջապես ամբողջությամբ գրանցել ակումբի անվանումը, որը ես հիմա ձեզ համար կընթերցեմ։ Borussia Verein-für Leipzig 1900 München-Gladbach։ Այսպիսի երկար անվանում, որը վերջապես Twitter-ում տեղավորվեց։ Ցավոք, բլիցի առաջին հարցին պատասխանել չկարողացաք, հաշիվը դառնում է 2-3։ Այս մոտ էինք։ Եվ պարոն Քեշիշյանը եւ հիմա խորը շուտ կաչեց, որ Յուվենտուսի պատմությունը հիմա չի կերտել։ Բայց կարևորը որ ձեր հաղթանակը վերջնական տարբերակ որպես կայանա, թե ինչ է։ Էական չէ։ Պարոն Մարտիրոսյան, ես կարող եմ ձեզ առաջարկել օպտիկ դատալ, եթե ունեք հրապարակը, եթե ոչ կարող եք հետո ինքներդ ընտրել երբ։ Կարող ենք հրաժարվել եւ շարունակել։ Շատ լավ եւ ով կասի թիվը։ Հայկը Քեշիշյան։ Անկեշյան լսում։ Առաջին հարցը եկեք ընտրենք, հա։ Եկեք ընտրենք առաջին հարցը։ Արդեն ընտրել ենք ավելին ասեմ եւ պատրաստ եմ ընթերցել։ Ես նորից ուղղակի խնդրում եմ ոչ միայն պարոն Գևորգյանը, բոլորը հնարավորության դեպքում գրեք հարցը, որ դրա վրա հետո ժամանակ չկորցնի։ 1939 թվականին եվրոպական մի պետությունում ստադիոն բացվեց։ Այն նախատեսված էր ֆուտբոլային ակումբի համար
որի արտագնա խաղերի համար նախատեսված մարզաշապիկի վրա կարմիր եւ սև գույներ էին։ Ուշադրություն հարցը 1865 թվականին ինչի բացումը նպաստեց այդ պետության տնտեսական աճին։ Ժամանակ։ Կարող է բանն այդ հենց Մետրոն։ Միլանի ֆորմը։ Մետրոն underground 1865 թվականին մետրոն է բացվել։ Բայց Լոնդոնը underground-ը 39-ին է Wembley-ն է բացվել։ Կարող չէ, սմարում է։ Պանամա բան, Սուեզ բան, դրանք Իրոք City-ին չէր սև կարմիր արտագնա։ Կարմիրը սևը տայք ի՞նչ է նշանակում։ Ախպերը արտակ։ Ապա կարող է Եգիպտոսն է ու Սուեզի ջրանցքն է բան, չգիտեմ։ Կարող է։ Կարմիր ու սև չի Եգիպտոսը օբշի համը։ Տղեկ կարմիր ու սևը ինչ ասոցիացիաներ կա, տղեկ, էդի ջոգ։ Բայց Եգիպտոսը ոնց կլինի եվրոպական է ստադիոնը։ ապա Wembley-ն, ապա մի հատ ով գիտի, մի հատ էլ Wembley-ն որ թվին է եղել։ Ես չգիտեմ, ախպեր։ Wembley-ն մի հատ թիմի արտագնա Բացումը մի բանը կարմիր ու սև է եղել։ Բայց կարմիր ու սևը ինչ հետ կարա կապ ունենա։ 15 վայրկյան Ապա Լոնդոնի թիմ ասեք կարմիր ու սևով։ 39-ը տենց հին թիմ էր։ Լոնդոնի West Ham, բայց կարմիր ու սև չի։ ժամանակ Rangers խոսքի Լոնդոնի։ ավոք ժամանակը սպառվել ով կպատասխանի պարոն Մարտիրոսյան Ես կփորձեմ պատասխանել, որ պետք է ինչ ասենք վերջի։ Այ ես ձեզ հենց դա եմ ուզում ասել դուք ինչ հարցի եք պատասխանում Պետք է ասենք Ես կարող եմ ասել ինչ հարց ենք պատասխանում։ Մենք պատասխանում ենք։ Ես կընթերցեմ պարոն Գեորգյան ես վստահ եմ որ դրանց եք բայց միայն դուք եք այդ գործով զբաղված 1865 թվականին ինչի բացումը նպաստեց այդ պետության տնտեսական աճին Լսում եմ պարոն Գրիգը թող պատասխանի Բայց դուք արդեն ասացիք որ ես կպատասխանեմ եւ ես ընթերցեցի հարցը եւս մեկ անգամ Չգիտեմ, ես բացառության կարգով երևի դեմ չեմ լինի, թող պարոն Գևորգյանը պատասխանի, որովհետև ինձ շատ դուր է գալիս, ինչպես է նա մտածում եւ ինչպես է նա լուրջ վերաբերում հարցերին։ Պարոն Գևորգյան, լսում եմ։ Պարոն հաղորդավար, ես մեկ խնդրանք ունեմ եւ խոստանում այլևս խնդրանք չունենամ, քանի որ կրկնեցիք միայն հարցի վերջին հատվածը, ես մեկ անգամ կխնդրեմ ես ամբողջական հարցը, եթե կարելի է, որովհետև ես չէի սպասում, որ ես եմ պատասխանում անկեղծ։ 1939 թվականին եվրոպական մի պետությունում ստադիոն բացվեց։ Այն նախատեսված էր ֆուտբոլային ակումբի համար, որի արտագնա խաղերի համար նախատեսված մարզաշապիկի վրա կարմիր եւ սև գույներ էին։ 1865 թվականին ինչի բացումը նպաստեց այդ պետության տնտեսական աճին։ Այ հիմա ես ունեմ խնդրանք պարոն Գեորգյան պատասխանել։ Ես կարմիր եւ սևը կապում եմ Միլանի հետ, բայց Միլանը քանի որ ընդհանրապես այդ թվին չի, այսինքն շատ ավելի վաղուց է ինձ թվում է իմ հիշելով եւ տնտեսական աճ ասվածը ես իրեն ինձ թվում է խոսքը գնում է օրինակի համար ասենք շատ ռիսկային տարբերակ եմ ասում, բայց օրինակի համար ինչ որ կարմիր սև կազինոյի մասին կարող խոսք գնա, գույները չկախված, որտեղ այստեղ հարցի մեջ մենակ կարմիր սևն է ինձ թվում է կախվելու բան, բայց թե որ ակումբը, չգիտեմ, կազինո որտեղ Ձեր պատասխանը պարոն Գեորգյան։ Ես պետք է ակումբը պատասխանեմ, պարոն։ Ոչ, ես արդեն չեմ կարող ընթերցել հարցը, որովհետև դա երրորդ անգամ կլինի։ Ես կարծում եմ, խոսքը գրում է, եթե ինչ է բացվել էդի կազինոյի մասին է, ինձ թվում է կարմիր ու սև ես այդ ռուլետկան եմ պատկերացնում, իսկ բացումը նպաստեց այդ պետության տնտեսական աճին կազինոյի։ Եթե տենց ամենաբանալ տարբերակն ասենք, գուցե Մոնակոն է այդ։ Պատասխանն ընդունված։ Ամբողջ նորից քննարկման ընթացքում Գրիգը Գևորգյան ձեզ տանում էր մի ուղղությամբ, որ ինչ կարող են նշանակել կարմիրն ու սևը։ Ինչի հետ եք ասոցացնում կարմիրն ու սևը։ Ուրիշ ինչի, եթե ոչ կազինոյի
Եվ կազինոյի հաշվը 1865 Այո, ապա, թվականին նպաստեց Մոնակոյի տնտեսական աճին։ Մոնակոնա։ Իսկ Մոնակո ակումբի արտագնա ամասգեստի վրա կարմիր եւ սև գույներն են։ Պարոն Գեորգյան, եթե իսկապես վերջին պահին այդ ամենը մտածեցիք, ուրեմն հանճարեղ է։ Ապրես Գրիգ։ Ես Direkt. արտագնաբառը ոչ միտեղ չի գրել ու այդ Միլանի, Գաղափար ու Մոնակո չլինել, ինձ խաբում է որ կարմիր սպիտակը ամեն դեպքում այն Մոնակոն, որը որ ես Ես զգացի, որ դուք ունենալով այդ տարբերակ ընթացքում պատասխանելու ընթացքում սկսեցիք մտածել եւ հասաք ձեր ուզած կարմիր եւ սևի նշանակությանը։ Դա իսկապես հրաշալի պատասխան էր, ես տպավորված եմ եւ հիմա ես չեմ փոշմանում, որ բացառություն արեցի եւ փոխեցի պատասխանողին, որովհետեւ պարոն Մարտիրոսյան դուք իսկ բանը ասացիք։ Ես անկեղծ ասելու էի Wembley-ն եւ Underground-ը, մետրոյի լոգոն բանի Լոնդոնի ու բնականաբար սխալվելու էի։ Մերսի Գրիգ։ կլուբը underground-ը։ Խաղը։ Իրանց մետրո։ Որ մետրոյի բացումը ինչի որ ակումբի հետ կարելի էր ասոցացնել։ Հա, չէ, սխալ էր, ամեն դեպքում սխալ էր, կարևորը Գրիգը փրկեց մեզ ապրես։ 3-3 հաշիվը կրկին հավասար է եւ ով է հաջորդ թիվը։ 9-րդ թիվը ազատ է։ Ազատ է, պարոն Մարտիրոսյան։ Խփեք։ Խփեցի։ Արավ։ Հունաստան-Ռուսաստան ֆուտբոլային հանդիպման մեկնաբանը ներկայացնելով հույների կազմը խոսեց բացակա երկու ֆուտբոլիստների մասին, հիշատակելով առասպելական երկու կերպարների։ Ֆուտբոլիստներից մեկին բաց չէր թողել Ամստերդամի Այաքսը։ Ուշադրություն հարցը։ Գուշակեք առասպելական երկրորդ կերպարին եւ անվանեք ֆուտբոլիստի բացակայության պատճառը։ Ժամանակ։ Վաղաժամ պատասխան ունենք, պատասխանում է Գրիգը Գևորգյան։ Կանք այդ պատասխան, պարոն Գևորգյան։ Իսկ ասած ես էլ գիտեմ, բայց այս պատասխանը ղուրբան եմ անում մեր կրծեր եղբորը։ Լսում ենք, պարոն Գևորգյան։ Քարակարյան, ես գիտեի այս պատասխանը, խոսքը գրում է առասպելական Աքիլեսի մասին, իսկ այդ մարմնի հատվածը Աքիլեսյան գարշապարտ։ Երկրորդ անընդմեջ միավորն է բերում Գրիգ Գևորգյանը 4-3 հրաշալի պատասխան նորից, պարոն Գևորգյան, եւ բացի այդ դուք խնայում եք ձեր թիմի համար 75 վայրկյան։ Գրիգը այսօր հարվածի մեջ է։ Եթե այդպես կարելի է ասել, հայրեն, համաձայն։ Այդպես չի կարելի ասել հայրեն հաստատ։ Այ հիմա, պարոն Մարտիրոսյան, ես եմ օգտվում իմ իրավունքից դադար վերցնելու եւ եկեք 1 րոպեանոց դադարից հետո շարունակենք մեր խաղը, որտեղ ես շատ հետաքրքիր վերջաբանեմ ակնկալ։ Եկեք։ Արգելի հետևորդներ, շարունակում ենք ֆուտբոլային ինչ որտեղ երբ ինտելեկտուալ շոուի 11-րդ թողարկումը, խաղում է Ռոբերտ Մարտիրոսյանի թիմը եւ այս պայծրությամբ հաղթում է 4-3 հաշվով։ Մինչև դադար գնալը շատ հետաքրքիր իրադարձություններ ծավալվեցին, հուսանք, որ այդպես էլ կշարունակվի։ Ես հիմա դիմում եմ շահերի պաշտպաններին, պարոն Կալպակյան, ինչպես ասեք, առաջին հատվածը այսպես ասենք, եւ միգուցե ավելի մեծ հատվածը, որ արդեն անցյալում է թիմի խաղը Պավորում է։ Շատ ափսոս առաջին հարցը ինչպես ավակը նշեց աղվեսավորցը հիմա այլ հաշիվ կլիներ, բայց շատ տպավորում եմ մանավանդ նախավերջին հարցի պատասխանը Գրիգ Գևորգյանի այդ շատ տպավորում էր։ Եթե այդպես ուրեմն համեմատականով որ ասենք, այդտեղ փոխհատուցվեց ամեն ինչ, հա, այդ պատասխանը ըստ էության մեկը մյուսի տեղը լրացվեց, այդպես ասենք։ Այո։ Դե հաշիվը արդեն ամեն ինչ ասում է, այսպես ասեմ, կարծում եմ նույն տեմպով շարունակվի ամեն ինչ։ Հուսով եմ թիմը կհաղթի, այսօր էլ կհաղթի։
Պարոն Շաբոյան, դուք ինչ կարծիք կհայտնեք։ Ես կարծում եմ Աղվեսավորսը ինքը ոչ թե չար կատակ խաղաց, այլ բարի կատակ խաղաց տղաների հետ, նրանց լցրեց մարզական չարությամբ եւ դա ստիպում է այսպես քամբեքը որպեսզի իրականանա, իսկ ինչ վերաբերում է Մոնակոին, ոսկեր չունեմ, գրիգը կատարեց։ Դուք ինձ կներեք, չէ, պարոն Շաբոյան, որ ես թույլ տվեցի փոխել պատասխանողին։ Ես եթե հնարավորություն ունենայի եւ եթե լինեի ոչ թե վիրտուալ հեռուստադիտողների հետևորդների պաշտպան, այլ խաղացողների, գիտակների, ես երկու ձեռքով կխնդրեի, որպեսզի դուք այդ հնարավորությունը տաք, բայց դուք շատ իմաստուն որոշում ընդունեցիք եւ կարծում եմ բոլորը ընդհանուր նաեւ հետևորդները շահեցին։ Շնորհակալություն, ես նորից ձեզ կխնդրեմ անջատել եւ խոսափողները, խոսքը միայն Էրնեստ Շաբոյանի եւ Սարգիս Կալկակյանի մասին է, ահա այդպես։ Պարոն Մարտիրոսյան, թափվեցիք, մոռացաք Աղվեսի որսը։ Դա կյանքում ես չեմ մոռանա Աղվեսի որսը։ Այո, ես էլ ավելորդ անգամ հիշեցի։ Ով է թիվը ասում։ Թիվը կասեմ ես 8-րդ թիվը ազատ է, որ անցած անգամ Ազատ է, այո, ազատ է։ որ անցած անգամ սուպեր բլիցն է ու հիմա էլ է ոնց որ սուպեր բլից է։ Ոչ, դուք սխալվում եք, սուպեր բլիցը չէ։ Ափսոս։ 8-րդ թիվը ուրեմն։ Խաղում ենք 8-րդ թափ։ Ուշադիր եք։ Այո։ Այդ բրազիլացին հայտնի է իր հուշկու հարվածներով։ Նրա հարվածներից տուժել են շատ հայտնի դարպասապահներ։ Մի անգամ նա գրավեց Իգոր Ակինֆեևի դարպասը եւ բացեց խաղի հաշիվը։ Ռուսական կայքերից մեկում օկտատերերից մեկը հեգնանքով ասաց. «Ցավալի չէ գոլ բաց թողնել բրազիլացուց։ Ցավալի է գոլ բաց թողնել ուշադրություն հարցը։ Ավարտեք միտքը նույն տառով սկսվող երկու բառով»։ Ժամանակ։ Կարող է հալկն ա եղել։ Հալկի մասին է, բայց Հալկը Զենիթ էր խաղում։ Ռոբերտո Կարլոսի մասին։ Բայց եթե հալկն է, ռուս կոմենտատորը խալկով պետք է ասած անի։ Խյով ես ինչ խալ։ Ինչ երկու տարով սկսող նույն բան, խալկ, ինչ խալկ։ խատաբից, կարող է խատաբից։ Կարող է Ժունինյոն լինի, չի կարա, չէ, Ժունինյոնը։ Չէ, ապե խալկն է։ Ռուսաստանի առաջնությունում է մաքսիմում Ռուսաստան։ Ռոբերտո Կարլոսը լինի, բրատ։ Գոլ գալավոյ բան, կարող է տես բան լինի։ Ինչ։ Որ ուդարով չի արի, տովում գլխով ա խփել, գալավոյ խոսքի, շո չգիտեմ, տես բան։ Տիպա աբիդնի է, որ իրանից գլխով ա գոլը։ Խտարով։ Արման ինչ էր ասում, մի հատ է ասա։ Լավ բան։ Որ գլխով ա խփե կարող է, որ ուդարով չի, դրա համար աբիդնի է, գոլ գալավոյ, չգիտեմ, երկուսն է գյով ա ալնում, էլի։ Ասա ֆուտբոլիստից գոլը չեն կերել, չէ՞։ Ֆուտբոլիստից գոլը չեն կերել, բանից են կերել։ 15 վայրկյան։ Ֆուտբոլիստից են կերել, ո՞նց ֆուտբոլիստից չեն կերել։ Ֆուտբոլիստից են կերել, բայց ինչ դեռ այնք ասել ներկայացրել դրան։ Կարող խյով հենց Անխրինովի խալկ խոսքի չգիտեմ։ Արմանին ավելի լավ է։ Ժամանակ։ Պրոստը Պատասխանում։ Ռուսերեն բայց պետք է չլինի, չէ՞, տոգում։ Ով է պատասխանում, պարոն Մարտիրոսյան։ Հայերեն էլ է։ ես լավ, ես եկեք պատասխանեմ Արմանի տարբերակը։ Ես կխնդրեմ խոսի միայն պարոն Մարտիրոսյան։ Հա, ես եմ պատասխանում, բայց պատասխանում եմ Արմանի տարբերակը, որովհետև որ փոխանցեմ Արմանին, չգիտեմ, վախում եմ ուրիշ տարբերակ պատասխանի, բայց սա Արմանի տարբերակն է։ Մեզ թվում է ռուսերենից թարգմանած, իդեպ հայերենից էլ որ թարգմանում ենք նույնն է ստացվում իդեպ, գլխով գոլ, քանի որ խալկը միշտ ոտքով է աչքի ընկել հուշկու հարվածներով, նա նաև գլխով է խփել ու շատ ոնց որ դիպուկ է եղել մեկնաբանի կողմից։ Ինչ։ Գոլ գալավոյ, գլխով գոլ։ Հասկանալի է, տրամաբանությունը հասկանալի է, ցավալի չէ բաց թողնել բրազիլացուց, ցավալի է բաց թողնել գլխով։ Բայց պատասխանն ընդունված է։ Հիմա եւս մեկ անգամ վերջին հատվածը ընթերցում։ Ցավալի չէ գոլ բաց թողնել բրազիլացուց, ցավալի է գոլ բաց թողնել գլխով գոլ։
Ձեր տարբերակը այսպեսին է, հա, պարոն Մարտիրոսյան։ Ես ինչպես հասկացա, դուք ուրախացաք մտածելով, որ ճիշտ պատասխանը ես ընթերցի։ Ես ուղղակի կպցնում եմ ձեր ասածը այն մտքին, որը դուք պետք է ավարտեիք։ Ցավալի է գոլ բաց թողնել, գլխով գոլ։ Ստացվում է այդպես, ձեր ավարտած նախադասությունը։ Իսկ հիմա ուշադրություն ճիշտ պատասխանը։ Բրազիլացի Իգոր Ակինֆեև ոչ մի ասոցիացիա ձեզ մոտ չարտնացավ, ես ինչպես հասկացա։ Ես այսպես ասեմ, Եվրո 2012-ի ընտրական մրցաշարում Իգոր Ակինֆեևի դարպասը գրավեց մի բրազիլացի եւ բացեց այն խաղի հաշիվը, որտեղ հետագայում ռուսները հաղթեցին 3-1։ Այդ խաղը Սանկտ Պետերբուրգում էր։ Ցավալի չէ բաց թողնել բրազիլացուց, ցավալի է գոլ բաց թողնել Հայաստանի հավաքականից։ Ոսկա Մարկոս Պիզելիի մասին էր պարոնայք, որին դուք ցավոք չգիտեք։ Կոմենտատորը հայերեն Բրազիլիայում է։ Հաշիվը դառնում է 4-4, այն կրկին հավասար է։ Այսինքն կոմենտարյան հայերեն է եղել խաղի։ Մեկնաբանությունը այստեղ էական չէ։ Իսկ այդ տառը ինչ։ Նայեք, դուք որ ասացիք հավաքականը ոնց է երկու տառը։ երկու տառը նույնը չի, պետք է մենք ռուս կոմենտատորը մտածեցիք նույն տառը։ Մարտիրոսյան, Հայաստանի հավաքական։ Չէ, բայց ռուս բառ չէ նույն տառով սկսվող։ Բայց ռուս մեկնաբանը կասեր սբորնա Արմենիա, մենք ընդհանրապես Ես կարծում եմ, որտեղ որ ասվում է ռուս մեկնաբան, մենք գնում էինք հիմա չեմ ասում մենք Հայաստանի մոտ ենք, բայց նույն խալքը կամ ինչ-որ բանը մենք խեյով էինք ման գալիս կամ ասենք Կարլոսը։ Լավ, երկու նկատառում անեմ եւ այսքանով այս հարցը ավարտենք։ Նորից ես պետք է ասեմ, որ դուք հաստորեն հարցը չեք գրում, որովհետեւ այստեղ խոսք մեկնաբանի մասին չկա։ Ռուսական կայքերից մեկում օկտատերերից մեկը հեգնանքով ասաց. եւ այլն Բայց մենք խաղում ենք հայերեն, նրա միտքը թարգմանված է հայերեն եւ դուք բնականաբար պետք է պատասխանեք հայերեն, այլ ոչ թե ռուսերեն, ինչպես դուք փորձում եք ամբողջ ընթացքում ինչ-որ մի արտահայտություն ռուսերենից գտնել։ 4-4 հաշիվը հավասար է եւ լսում եմ հաջորդ թիվը։ Հաջորդը թիվ Կարենը թող ասի։ Պարոն Ղազարյան, լսում եք։ 5-ը ազատ է։ Արտուք ձեզ համար 5-ը ազատ է, պարոն Ղազարյան։ Քանի որ ուզում ենք այս հարցից հետո 5-ը մենք լինենք։ Ես ձեզ ի սրտե դա մաղթում եմ։ Այո, 5 թիվը։ Ուշադրեք։ Երբ Չեմպիոնների լիգայի անցած խաղարկությունում Այաքսը պայքարից դուրս թողեց պարոն Քեշիշյան Յուվենտուսին, անգլալեզու մի պարբերական լույս տեսավ հոլանդական ակումբի ֆուտբոլիստների ցնծության լուսանկարով։ Իսկ վերնագիրը հիշեցնում էր համակարգչային ստեղնաշարի հայտնի կոմբինացիա։ Ուշադրություն հարցը։ 75 վայրկյանից ասացեք այդ վերնագիրը։ Ժամանակ։ Control Alt Delete, նա։ Իսկ տենց բանը։ Control Alt Delete, հա, ասինքն բաներ է, ոչնչացրեց, հա։ Shift delete, shift, Control Alt delete որ նա shift delete։ Shift delete կարալի, ճիշտ ասում։ Գիա Յուվենտուսի հետ տղեր shift։ Դելիխտ, այլ ապենդ դելիխտը չխփեց բանը, դե։ Ապե delete Shift delete-ն էլ ապեն։ Shift delete, հա, կարա shift delete, հա։ Տիպը կոմանդայի վերով կամ։ delete կարալնի։ Shift delete-ը լավն է։ Ապա shift delete-ը լավն է 100%, էդի շատ լավ։ Միշելով տենց Իսկ բան։ եթե բանի վրով քվերտին ստեղնաշարի վրա Դե քվերտին հա չէ ուրիշ բան է։ Shift delete Այդի բանը Նամանավանդ որ delete կտրեց։ Առաջ գոլը ոնց հավասարեցին հաշիվը, որտեղ 1-0 կրում էր։ Դելիխտ նախ գլխով գոլ է խփում։ Արմանը ճիշտ է ասում, տղեկ, 15 վայրկյան։ Այդ shift-ով կասեք։ հա shift-ով կասի, արմ shift-ով կասես Արման։ Ուրիշ վերսիան է, բայց Դելիխտ, delete, բայց իտոգ։ Ապա երկու վերսիան է ասա, ինձ թվում է նույնն է։ Delete կասեք։ Delete բայց ուրիշ վերսիա չէ։ Ժամանակ։ Delete-ով։
Պարոն խաղաբար, պարոն հաղորդավար, պատասխանում է Արմանը Սարգսյան։ Հետաքրքիր ձևակերպում էր, ես ինձ մի պահ մանկական սրճարանի աշխատողի կարգավիճակում պատկերացրի եւ ես խաղավարն եմ։ Պարոն Սարգսյան, լսում եմ ձեր պատասխանը։ Մեր պատասխանն է shift delete։ Shift delete։ Նկատի ունենալով shift delete-ը։ Ես հիմա կխնդրեմ մեզ միանալ պարոն Այգ Կալպակյանին եւ Շաբոյանին, մենք քննարկելու բան ունենանք։ Ես հիմա կընթերցեմ ճիշտ պատասխանը, հետո եթե կլինի ինչ-որ բան քննարկելու, դուք կասեք ձեր կարծիքը։ Այդ հոդվածի վերնագիրն էր, ինչպես համառորեն խնդրում էր արտահասանել այդ տարբերակը պարոն Կարեն Ղազարյանը, control alt delete։ Այսինքն մատից delete պարոն Ղազարյան, ես խոսում եմ, խնդրում եմ կներեք մատից delete այդ խաղի հերոսն էր, delete արտահայտությունը փոխված էր delete-ով, ինչպես պարոն Սարգսյանը շատ ճիշտ նկատեց։ Պարոն Շաբոյան, առարկություններ ունեք, ես կարծում եմ, որ կարևոր տարը այս հարցի պատասխանում նրանք գտել են եւ delete-ը հնչեցրել են, իսկ թե կլինի control alt delete, թե shift delete, ինձ թվում է այս բանը այդքան էական չէ, ինչպես եք մտածում։ Իրականում որքան հասցրի նկատել alt control delete-ի հենց հեղինակը Արմանն էր Սարգսյան, հենց սկզբում հնչեցրեց ինքը, իսկ Կարենը Ղազարյան shift delete-ի վրա էր տարբերակի վրա էր պնդում, բայց շատ դիպուկ նշեցիք, իրականում ոչ մի տարբերություն չկա կոմբինացիան, հիմնական գաղափարը ֆուտբոլիստի անվան հետ էր կապված, իսկ եւ տրամաբանությունը եւ պատասխանը ճիշտ հնչել է, այնպես որ ես լովին համաձայն եմ ձեզ հետ։ Պարոն Կալպակյան, զավեշտալի կհնչի, բայց առարկություններ ունեք։ Իհարկե ոչ, եթե վիրտուալ մրցակցի պաշտպանն է ասում, որ առարկություն չունի, ես ոնց կարող, չէ, իհարկե ամբողջությամբ ես կարծում եմ, որ հարցը վերցված է, թեկուզ եւ Հակալություն։ 5-4 հաշիվը Շնորհակալություն պարոն Շաբոյան, շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, դուք գրեթե ամբողջությամբ ճիշտ պատասխանը հնչեցրիք, հետո ձեզ սկսեցին համոզել, որ control alt delete կոմբինացիան այդքան լավը չէ եւ պետք է shift delete։ Մի խոսքով դա էական չէ, կարևորը delete-ի ազգանունն էր, որը դուք օգտագործեցիք 5-4 եւ ձեզ ընդամենը 1 միավոր է մնում վաստակել այս խաղում նույն հաշվով իդեպ ինչ առաջին խաղում ախտելու համար։ Եղանք սկզբնային է թե մի հարց կարելի է։ Իհարկե կարելի։ Մենք 1 րոպե ունենք, չէ՞։ Այն էլ 75 վայրկյանի տեսքով։ Այո։ Շատ լավ է։ Այսինքն դուք 150 վայրկյան կարող եք մտածել 1 ճիշտ պատասխան տալու համար։ Այո, Գրիգի օգնությամբ Այաքսի եւ Աքիլեսյան կարշապարի։ Այո։ Ես լսում եմ ով է թիվը ասում։ Թիվը ասում է Հայկը Քեշիշյան, Հայկ ջան։ Ես ընտրում եմ 6-րդ հարցը։ Ահա, 6-րդ հարց։ Ես հիմա ընթերցեմ ձեզ համար 6-րդ հարցը։ Եթե դուք պատրաստ եք։ Շատ գեղեցիկ կարծում եմ հարց, որին պատասխանելու համար 100%-անոց ուշադրություն եմ ձեզնից խնդրում։ Միգուցե այն ամենն ինչ հարկավոր էր Մոսկվայի բկմային Լիվերպուլի հետ 2005 թվականի խաղում 100%-ով պատրաստ բարձրակարգ հարձակվողներն էին։ Բայց դաշտ դուրս գալ կարողացավ նրանցից միայն մեկը, այն էլ վնասվածքից հետո։ Այդ առիթով մեկնաբանը հաջողությամբ կատակեց. Թող ների մեզ Լիվերպուլը, բայց այդ երգն այսօր մերն է, այլ ոչ իրենցը։ Այդ երգը? Այո, այդ երգն այսօր մերն է, այլ ոչ իրենցը։ Ուշադրություն, հարցը։ Որ երգի մասին է խոսքը։ Ապա you never walk alone alone։ Շատ բանալն է, չէ՞։ Beatles-ի երգերից պետք է լինի, տղեկ, Love Me Do, Wagner Love-ը, բան, Love, չգիտեմ։ Love Me, Wagner լավն է եղել, Love-ը։ Wagner լավը տրամով հելը խաղացել է կարող է։ 2005 թիվ։ Beatles-ի
Ապե Վագներ լավը, հələ մատ Վագներ լավից բան հիշեք, ապե Վագներ լավը Վագներ, երեք։ Բան իսկ եթե Վագներ կոմպոզիտորից խորանանք։ չէ դժվար։ իրանցը չի։ Liverpool Beatles պետք է լինի իմ ջոգելով, տղեկ։ Երկի անվան հետ է կարող այդ երկը Beatles-ի երգը երթը։ Կլոնը շատ բանալնի է, էլի։ Ապե Անալի չի։ Դոմիտոն, չգիտեմ։ ապե պարտվել են, չէ։ Դե հա դժվար լավ Լիվերպուլի համար ու տենց ասեն։ Ապե ինչ կարելի Ո՞ր բանն է այսօր։ Գունա վայս բան Queen-ն է вообще։ ապե մենակ հարձակվողն է մնացել տղեկ, մենակ մի հարձակվող է մնացել։ Հենց Լիվերպուլի երկը կարա նորմալ է որ դա ինչ որ մի ձև կապենք այդ Դյունը Ապա տարբերակ չունենք հələ բայց մի հատ Ժամանակ, Վերցրա Վագներ լավն է, բայց ժամանակ պատասխանում եք պարոն Մարտիրոսյան։ Կարող եք մեկ անգամ եւս հարցը կրկնել եւ մենք եւս 75 վայրկյան մտածենք։ Եթե վերցնում եք ձեր լրացուցիչ 75 վայրկյանը, ես կընթերցեմ հարցը։ Давайте։ Կամ բնականաբար։ Շադրություն։ Միգուցե այն ամենն ինչ հարկավոր էր Մոսկվայի բկմային Լիվերպուլի հետ 2005 թվականի խաղում 100%-ով պատրաստ բարձրակարգ հարձակվողներն էին։ Բայց դաշտ դուրս գալ կարողացավ նրանցից միայն մեկը, այն էլ վնասվածքից հետո։ Այդ առիթով մեկնաբանը հաջողությամբ կատակեց։ Թող ների մեզ Լիվերպուլը, բայց այդ երկն այսօր մերն է, այլ ոչ իրենցը։ Ուշադրություն հարցը, որ երկի մասին է խոսքը։ Ժամանակ։ Դե եթե մենակով է, все-таки նեյը վոկալոնը բռնում է, բայց All we need love նա էտի։ You never walk alone. ուրիշ ինչ նապադայություններ կան բանում CSKA-ի մեծ վախտ ովքեր Ախպերս, բանը Beatles, տղերք, Beatles-ը all we need I love-ը չունի։ All I need is Բան, կան գարա։ Ինչ։ Սպասի, All you need is love. All you need is love. All you need is love, այդիա։ All we need I love-ը ինչա, մատենց երկ ունի։ All you need is love. All you need is love. Love is all you need. Էտա չէ։ Love is all you need. Հա, այդեն Աղա մյուս հարցակվողը ինչ կապ Ինչա։ Մյուս հարցակվողը չի խաղացել կապ մի հատ երկել ունի, let's see love love me do. հենց տենց է չէ գրվում love-ով էր գրվում չէ Հա։ Ոնց է։ 10 վայրկյան։ All we need ապե All we need is All love. we need is love, ապա։ All we need Բայց is մի հատ love։ էլի արա էլի երկ կա է, մի Love me հատ too, love then me you do, don't ask me. I love you. Ժամանակ, ու եկար, հա բայց all you need ժամանակ, պարոնայք քննարկումներն ավարտված են, պարոն Մարտիրոսյան, ով է պատասխանում։ Ես հասկանում եմ, որ Պատասխանեմ ես, տարբերակներ շատ ունեիք, պետք է ընտրել մեկը։ Կպատասխանեմ ես։ Հավաքի գործի բարդությունն է։ Կպատասխանեմ ես բնականաբար ոնց որ ծաղկակախ կանեմ ընդհանուր մեր թիմի պատասխաններից բնականաբար մենք պետք է երգը ասենք, ես արդեն այս դեպքում գրել ենք հարցի ձևակերպումը, միակ ֆուտբոլիստը, որ տենց դուրս եկանք ու ինձ թվում է ճիշտ ենք դուրս եկել Վագներ Լավնա, Լովեն, ինչպես բրազիլացի ֆուտբոլիստը, իսկ երկի տարբերակները Beatles-յան All we need is love երգն ենք մենք ընտրում Wagner Love-ի մասին է խոսքը, իսկ երգը Liverpool-յան քարյակի All we need is love երգն է։ Հասկանալի է, պատասխանն ընդունված է։ Դուք դեմ չեք լինի, եթե ես ճիշտ պատասխանը ոչ թե ասեմ, այլ հնչեցնեմ։ Երգեք։ Խաղը լավ է, որ երկը Ոչ թե ավարտի։ ես երգեմ, այլ հենց հեղինակը։ Էտա։ Այո։
երաշտական ստոկտե կակդե։ 6-4 Ռոբերտ Մարտիրոսյանի թիմը երկրորդ անգամ անընդմեջ հաղթում է 6-4 հաշվով եւ միակ թիմն է մեր ակումբում, որը ունի 100% ցուցանիշ։ Շնորհավորում եմ պարոն Մարտիրոսյան, փայլուն պատասխան դուք գտաք ճիշտ այն երգը, որը հարկավոր էր եւ ես ուղղակի բացի հիացմունքից ըստերից ոչինչ չունեմ ասելու։ Շնորհավորում եմ հաղթանակի առիթով եւ կրկին կադր եմ հրավիրում Սարգիս Կալպակյանին եւ Էրնեստ Շաբոյանին։ Ասենք շնորհավոր։ Բարի վերադարձ։ Կարծում եմ խորհրդանշական ստացվեց, որ գեղեցիկ երգով հաղթական միավոր Երաշտական ֆինալ երաժշտական եղավ եզրափակի Մաժորային նոտայի վրա ավարտեցին։ Այո, ինչ կարելի է այստեղ ավելացնել, իհարկե դրամատիկ նաև ստացվեց խաղը, շատ լարված ու շատ գեղեցիկ, շատ դիպուկ ու հետաքրքիր պատասխաններով, կարծում եմ եւ դուք պարոն Կալպակյան լավագույն գիտակին ընտրելիս եւ դուք պարոն Շաբոյան լավագույն հարց ընտրելիս այսօր մտածելու առիթ ունեք։ Եկեք սկսենք այնուամենայնիվ պարոն Շաբոյան։ Դուք պետք է 4 հարցից ընտրեք լավագույնը այն 4 հարցերից, որոնց գիտակները չպատասխանեցին այս խաղի ընթացքում։ Իրականում իմ գործն ավելի հեշտ է, քան Սարգիսի Կալպակյան, որովհետև բարդ է լինելու ընտրությունը, բայց ես արդեն ընտրություն ունեմ եւ լավագույն հարց ինձ համար Ֆաբիո Կանավարոյի հարցն է, Վլադիմիր Հովհաննիսյանի ուղարկած։ Որն այդքան չհավանեցին գիտակներն այսօր, իհարկե դե այդպես լինում է։ Գեղեցիկ հարց է, իհարկե։ Պատասխանում այդ հարցերը չեսին։ Ֆաբիո Կանավարոյի միտքը այսօր դարձավ լավագույնը այսօր։ Պարոն հաղորդավար։ Այո, պարոն։ Իսկ կարող ենք մենք մեր կողմից նաև սահմանդույթ սարքենք լավագույն հարցը հենց ընտրվի Էրնեստ Շաբոյանի կողմից, մենք նվեր կմատուցենք նրան, քանի որ լավագույն հարցը տվյալ դեպքում հենց հերոստադիտողն էր ուղարկել։ Մենք այդ հերոստադիտողը մեր ակումբի գիտակներից մեկը Վլադիմիր։ Օ, հիանալի է։ Մենք եթե այս համաճարակային իրավիճակը ավարտվեց, նվիրում ենք Գրիգի Վայ Գրիգ ստենդափի 2 տոմս։ Շատ հաճելի է, կարծում եմ ուրախանա պարոն Հովհաննիսյանը, նրանք փոխանցենք անպայման, որ նա ունի 2 տոմս։ Իսկ հիմա պարոն Կալպակյան լսում ենք ձեզ, ով է այսօրվա հանդիպման, ով է այսօրվա խաղի լավագույն գիտակը, դուք ասում եք ձեր տարբերակը եւ հիմնավորում, եթե ես համաձայն եմ, այդ գիտակը դառնում է լավագույն։ Անկեղծ ասած ես թույլ տվեք մի քիչ չհամաձայնվեմ պարոն Շաբոյանի հետ, իմ գործն էլ այդքան էլ դժվար չի, իրականում ընտրության հարցում, չնայած նրան, որ հայտնի աղվեսավորցի պատմությունից հետո թիմի ավագը ամեն կերպ կոմպենսացրեց իր այդ բաց թողումը, այսպես ասեմ, ես նույնիսկ սխալել չեմ ուզում ասեմ, որովհետև խաղը բոլորի հետ էլ պատահում է, շատ հիանալի խաղ ցուցադրեց Ռոբերտ Մարտիրոսյան, թիմը նույնպես շատ լավ էր խաղում, բայց այս անգամ ես ամեն դեպքում խաղի լավագույն գիտակ կառաջարկեմ, որպեսզի լինի այս խաղի լավագույն գիտակը Գրիգ Գևորգյան, որովհետև նրա այդ ինչպես հենց նույն TV ավակ ասած, նա այսօր հարվածի մեջ է, եթե կարելի է հայերեն այդպես անվանել եւ շատ բեկումնային էր այդ 2 հարցը իրար հաջորդող 2 հարցերը մանավանդ հիշում ենք Մոնակոյի պատասխանը, մի խոսքով շատ չերկարացնեմ, ես Գրիգ Գևորգյանն եմ առաջարկում այսօրվա խաղի լավագույն գիտակ որպես։ Ես եւս 2 խոսք ասեմ, իհարկե չեմ կարող չնշել այսօր ավակի խաղը, եթե Ռոբերտ Մարտիրոսյան նաեւ աղվեսների որսը գտներ ճիշտ ժամանակին, նա շատ լուրջ մրցակից լիներ, բայց միայն վերջին հարցի պատասխանն էլ ինձ համար բավական էր, որ նա մեր լավագույնը։ Այսօր չգիտեմ նկատվեց թե չէ, Հայլուն հանդիպում Արմանը Սարգսյանը անցկացրեց, որը Ես դրա համար եմ։ Որը երկու եթե չի սխալվում արևոր պահին 2 պատասխան գտավ, եթե անգամ ինքը չնչեցրեց, բայց նա գտավ եւ շատ կարեւոր պահիներից եմ ասում, բայց այո համաձայն եմ ամեն ինչ համրում է
Գրիգ Գևորգյանի կազինոյի դեմ, եթե անգամ պարոն Գևորգյան միայն այդ հարցը լիներ ձեր ակտիվում այսօր, արժեր, որ դուք լինեիք լավագույն, էլ չեմ ասում, որ բացի դրանից դուք փայլուն հանդես եկաք, ես համաձայն եմ։ Գրիգ Գևորգյանը ճանաչվում է այսօրվա հանդիպման լավագույն գիտակ, պարոն Գևորգյան, մենք ձեզ շնորհավորում ենք եւ ավանդույթը, նոր ձևավորված ավանդույթը պահպանելով մենք ձեզ եւս նվիրում ենք 2 տոմս ձեր ստենդափի, կարող եք այցելել եւ Ես էլ մեկ բան ասել, պարոն Արտակ։ Այո, իհարկե։ Ես էլ առաջարկում եմ նոր ավանդույթ լավագույն գիտակին, թիմի ավագը նվիրում։ Ես անկեղծ պարոն Քալանթյան ամենայն անկեղծությամբ ասում եմ, որ կարող եք բոլոր խաղերում լավագույն հարց ուղարկածին, կանկախ նայես մենք խանք թե չէ, իմ ստենդափի 2 հրավիրատոմս դրան։ Շնորհակալ եմ շատ, անպայման կօգտվեմ այդ հնարավորությունից։ Եվս մեկ անգամ պարոն Գևորգյան ձեզ ամբողջ թիմին շնորհավորում եմ շատ գեղեցիկ հաղթանակի առիթով։ Մենք դեռ մեր ակումբում կհանդիպենք, պատրաստվեք, որ հաջորդ խաղում ամեն ինչ ավելի չեմ վախեցնում, բայց բարդ է լինելու, որովհետև 2 անոնց մեջ հաղթանակից հետո միշտ ինչ-որ այսպես մենք էլ չենք խաղա։ Դուք չեք կարող, պարոն Մարտիրոսյան, որովհետև դուք այն անձնավորությունն եք, այն ինչպես ասեմ, ազնիվ անձնավորությունն եք, որը հաղթանակից հետո չի հեռանում եւ ձգտում է զարգացնել հաջողությունը։ Բոլորի շնորհակալություն, պարոն Կալփակյան, պարոն Շաբոյան, ձեզ եւս շնորհակալություն մեզ հետ այսօր լինելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արտակ։ Շնորհակալություն։ Կհանդիպենք մեկ շաբաթից ֆուտբոլային ինչ որտեղ եւ ինտելեկտուալ շոուի շրջանակում։ Առայժմ